Հեռանակարի տաղավարում է ազգային ժողովի լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Մանե Թանդիլյանը, շնորհակալություն Մանե։ Մենք կխոսենք ձեր հանձնաժողովում քննարկող հարցերի մասին, բայց մի հրատապ հարց կա, որը քննարկվել է, դա խաղադրույքներ ընդունող կազմակերպությունների գործունեությունը սահմանափակելու մասին օրինագիծն է, քանի որ դա շատ շատերին է վերաբերվում և շատ դրամատիկ, այսպես ասած, հարց է, ուզում եմ ձեր տեսակետը իմանամ։ Գիտեք, ակնհայտորեն խնդիրը առկա է և միջամտություն անհրաժեշտ է, սակայն միևնույն ժամանակ բոլորս հասկանում ենք, որ առցանց այդ գործունեությունը շարունակելու է ծավալվել և հետևաբար պետք է այստեղ հասկանալ, երբ որ մենք որոշակի գործունեությունը արգելում ենք որոշակի ձևաչափով, արդյոք խնդիրը լուծվում է, եթե առկա է մեկ այլ ճանապարհ այդ նույն գործունեությունը ծավալելու։ Եվ այստեղ հարց է առաջանում, թե այդ գործողությունը անելու պարագայում վնաս ինչքան կլինի, այսինքն խնդիրը չի լուծվում, բայց տալիս ենք վնաս։ Եվ այս առումով պետք է խորքային ուսումնասիրության ենթարկել և հասկանալ, որ այս ճանապարհով չէ, որ հարցը պետք է լուծվի։ Լավ, անցնենք ուրեմն ձեր հանձնաժողովի գործերին, ձեր առաջարկած օրինագիծը վերաբերում է, այսպես ասած, վարկային միջնորդների, հարկ դզողների, դասավորների, այդ ծառայությունները, այդ դզողները մատուցում են այն մարդկանց, որոնք վատ վարկային պատմություն ունեն և հետևաբար չեն կարող անձամբ գնալ բանկ և վերցնել վարկ։ Ոչ միշտ, դա նաև գործառույթներից մեկն է, որ իրենք իրականացնում են, սակայն այս պարագայում ես կուզենայի հատկապես խոսենք այն քաղաքացիների պաշտպանության մասին, ովքեր իրենք էլ կարող են նման ծառայություն ստանալ առանց որևէ խոչընդոտ, բայց այսպես կոչված միջնորդները և վարկ դասավորողները ներկայանում են, որ իրենք կարող են ազդեցություն ունենալ բանկային կամ վարկային կազմակերպության որոշման վրա և վարկ դասավորել, այնինչ քաղաքացիները այդ նույն ծառայությունը առանց որևէ խոչընդոտ կարող են ստանալ վարկային բանկային կազմակերպություններից, և այս միջնորդները, այսպես կոչված, ընդամենը մարդկանց ոչ բավականաչափ տեղեկացված լինելու հանգամանքից են օգտվում և կեղծ այսպես ազդեցություն են ցուցադրում, թե իբրև ունեն, և այսպիսով վարկերեն իբրև թե դասավորում։ Խնդիրը կանգնանում, որ այս կազմակերպությունները որևէ աղերջ չունեն բանկերի հետ, որևէ պայմանավորվածություն, այո, իհարկե, և նրանք խափում են, որ այդ իրենք են, որ կարող են դասավորել այդ վարկեր, և իրենք կարող են լավագույն վարկային ինչ-որ միջնորդությունը իրենց մատուցել։ Նրանք վարկ տրամադրող կազմակերպություններ չեն, և այստեղ հստակ շեշտել ենք, որ նման գործունեություն ծավալելու լիցենզիա չունեցողների մասին է խոսքը, այլ ուղղակի անձիք են կամ իրավաբանական կամ ֆիզիկական, ովքեր մարդկանց սակավ տեղեկացված լինելու հանգամանքից օգտվելով փորձում են էլ ավելի ծանր վիճակի մեջ դնել մեր քաղաքացիներին 25-30-40% միջնորդավիճար անգամ կորզելով տոկոսա վարկի գումարի չափից։ Եվ հետևաբար, այո, խնդիրը բազմիցս տարբեր քաղաքացիներ են մեզ դիմել և առկա է, և նման լուծում ենք առաջարկել։ Այդ մարդիկ միջնորդները իրենց անունով են վարկը ձևակերում, թե իրենց դիմաց քաղաքացիների։ Քաղաքացիների անունով են ձևակերպում վարկերը, և ըստ էության որևէ լրացուցիչ արժեք չեն ավելացնում այս գործառույթին։ Նրանք պայմանագիր են կնքում, թե բանավոր են պայմանավորվում։ Կարող է լինել տարբեր, հանգամանքները տարբեր են, բայց այստեղ կարևորը այն է, որ այս նման գործունեություն ծավալելու իրավունք չունեն և լիցենզիա չունեն։ Եվ հետևաբար այդ գործառույթը բնական է մեծի մասամբ նաև չի գրանցվում, որովհետև նրանք իրավունք չունեն նման գործունեություն իրականացնելու, և այդ առումով նաև ակնհայտ է, որ հարկային դաշտում չեն գործում։ Այսինքն սև գործարք է դա, այսպես ասած, և եթե օդի մեջ ենք խոսում, ես ու այո, պայմանավորվածություն են ձեռք բերում, տարբեր ապա ոչ մի պատասխանատվություն ես չեմ կարում, եթե տապալվում է, չէ՞։ Այո, այսինքն ստացվում է, որ եթե վարկը ստացվում է, այդ մարդիկ այդ գումարները ստանում են քաղաքացիներից, եթե չի ստացվում, ոմը չեն ստանում։ Լավ, ի՞նչն է խանգարում մեզ դիմել քաղաքացիներին, ասել, սիրելի քաղաքացիներ, գնացեք ինքներդ բանկեր և այդ միջնորդներին մի դիմեք, նրանք խարդախներ են, միթե դա հասկանալի չէ։ Այդ գործունեությունը ծավալում է նաև կենտրոնական բանկը իրազեկվածության բարձրացման կոնտեքստում, նաև բանկերն են հորդորում չդիմել
լիմել նման ծառայությունների, բայց բավական չէ, որովհետև կեղծ էսպես ակնկալիք են ձևավորել այս կազմակերպությունները, թե իրենք ազդեցություն ունեն, օրինակ ինչ-ինչ պատճառով որոշ դեպքերում նաև ոչ այնքան հաջող վարկային պատմությունը, որի պարագայում հնարավոր է, եւ բանկը առանց որևէ միջնորդի էլ տրամադրեր վարկ, այս կազմակերպությունները ներկայանում են թեպրև իրենք այդպիսի ազդեցություն են, որ կարող են վարկի տրամադրման որոշման վրա ազդեցություն ունենալ, եւ իսկ իրականությունը այն է, որ վարկերի եւ բանկային կազմակերպությունների վարկ տրամադրման գործընթացի վրա որևէ մեկը չի կարող դրսից ազդեցություն ունենալ, որտեղ նրանք ունեն գործընթացներ, հաշվերնալու ռիսկայնությունը եւ այլն, այսինքն առանց որևէ արժեք ավելացնելու այս կազմակերպությունները կորզում են քաղաքացիներից գումարներ։ Իսկ եթե խոսքը ոչ թե բանկերի մասին է, այլ այսպիսի մի ինչ-որ հիմնարկի մասին, որը վարկեր է տալիս, այսինքն ոչ թե ինքը միջնորդում է, այլ ինքն է վարկեր տալիս, ես Սյանը կպցնում եմ հայտարարություն, տալիս եմ վարկեր, դուք ինձ տալիս եք $100, ես հետո ձեզնից ուզում եմ $110, ինչպես կարող ենք մենք կանխել դա։ Այս կազմակերպությունները լիցենզիա ունեցող կազմակերպություններ, փաստացի վարկ տրամադրող կազմակերպությունները պետք է ունենան լիցենզիա, եւ հետեւաբար խոսքը նրանց մասին չէ։ Իհարկե նրանք կարող են իրենց գործնական մասին խոսել, տարածել տեղեկատվություն, թե ինչ պայմաններով ինչպիսի վարկեր են տրամադրում, բայց այդ կազմակերպությունները հենց իրենք վարկ տրամադրող կազմակերպություն պետք է հանդիսանան եւ ունենան կենտրոնական բանկից համապատասխան լիցենզիա այդ գործնությունը ծավալելու համար։ Ուզում եմ ասեմ, սովորական վաշխառունները ինչպես կարելի է սովորական վաշխառությունը կանխել, կանքան օրենքներ։ Հետևյալն է, եւ նաեւ հենց սա է նախագծի իմաստը, որ նման իրավախախտում ձևակերպված չէր, եւ մենք փորձեցինք ձևակերպել իրավախախտման բովանդակությունը, թե ինչ է դա իրենց ենթադրում, այսինքն վարկ կրեդիտ տրամադրելու նպատակով գովազդանող այն կազմակերպությունները, որոնք չունեն լիցենզիա եւ օգտագործում են որոշակի բարեր, այսինքն մենք սահմանափակեցինք նրանց հնարավորությունը այդ գովազդը անելու, իրենց անվանումների մեջ դա օգտագործելու, եւ հետեւաբար չեն կարող հասնել քաղաքացիներին, սահմանափակեցինք նրանց հասանելիությունը քաղաքացիներին, եւ այս կոնտեքստում այդ իմաստով պետք է տարբերել, հետեւաբար նրանք չպետք է տեսանելի լինեն կամ գոյություն ունենան, որովհետեւ բանկերը ինքնին այդ գործնությունը ծավալում են, եւ տարբերելու իմաստով իսկապես հնարավոր չէ, եւ հետեւաբար մենք սահմանափակեցինք նրանց գոյության այսպես հնարավորությունները, որպեսզի պաշտպանենք մեր քաղաքացիներին։ Եվս մի ոչ թափանցիկ, այսպես ասած, ոլորտի մասին, խոսքը գրավատների եւ փոխանակման կետերի մասին է, կարծես թե դրանց, ուրեմն Թուրքիերը բարձրացնելու 60 անգամ բարձրացնելու օրինագիծը հետաձգվեց, բայց խնդիրը կա, նրանք ի տարբերություն բանկերի ծավալում են ոչ թափանցիկ գործնություն, եւ նրանցից այն արտոնագրերը չեն պահանջվում, որոնք պահանջվում են բանկերից։ Եվ այստեղ իմ հյուրը լինելով, ՊԵԿ նախագահը ասում է, որ ցանկալի է այնուամենայնիվ և գրավ դնեն բանկում, և փողը փոխեն բանկում, դա շատ ավելի թափանցիկ և պետության համար շատ ավելի օգտակար բան կլինի։ Ձեր տեսակետը։ Հենց թափանցիկությունն է խնդիրը և վերահսկողությունը, որ նման նախագծով են հանդես եկել, և նախ ես պետք է շեշտեմ, որ իմ համոզմամբ, և ես այդ մասին այսօր նաև տեղեկացրել եմ կառավարությանը, որ հարկային բարեփոխումների կամ փոփոխությունների փաթեթում սա բերելը տեղին չէ առաջին հերթին, որովհետև հարկային քաղաքականություն իրականացնողը ֆինանսների նախարարությունն է, իսկ սա և լոմբարդների ու գրավատների վերահսկողություն իրականացնողը կենտրոնական բանկն է, և մենք պետք է հասկանանք, որ այս առումով խառնել այս երկու ոլորտները և այս փաթեթով ներկայացնելը հարիր տեղին չէ։ Դա ըստ էության հարկային բարեփոխում չէ, դա ավելի լավ, պետական տուրքը դա պետության կողմից տրամադրված ծառայությունների արդյունքում գանձվող գումարն է, և այս պարագայում որևէ բովանդակություն չունի հարկային բարեփոխումների կոնտեքստում, բայց խնդիրը կա, խնդիրը կա, և այդ խնդրի լուծման տարբերակը, այո, գրավատները հաճախ չեն գրանցում այն գործարքները, որոնք իրականացնում են, և այնպես չեն գրանցում, ինչպես որ պետք է, այո, ցանկալի է, որ քաղաքացիները դիմեն բանկերի և վարկային կազմակերպությունների, միևնույն ժամանակ ակնհայտ է, որ նրանք սպասարկում են այն հատվածին, ովքեր որ չեն կարողանում բանկերից և վարկերից ստանալ գումարներ, այ կարող է այս պարագայում լինել նաև նրանք, ովքեր ունեն վատ վարկային պատմություն, իսկ այստեղ ռիսկերը գնահատելով, գրավատները ավելի ծանր տոկոսներով և պայմաններով են տալիս այդ գումարները։ Նայեցեք, եթե մարդը ունի վատ վարկային պատմություն, բայց իր մատանին տանում է բանկ, որտեղ նա ունի վատ վարկային պատմություն, ինչու՞ չպիտի գրավ վերցնի այդ բանկը։ Տեսեք, դա բանկի որոշման խնդիրն է, այսինքն բանկը ինքն է գնահատում իր ռիսկը, արդյոք նա կարող է
այս վարկարույին եւ դանհատական որոշումներ են այս վարկարույին այս տեսակ պատմությունով այս հանգամանքով գրավադրմամբ տրամադրել վարկ։ Հաճախ վարկերը բանկային կազմակերպությունները ավելի խուսափում են այդ բարձր ռիսկային վարկերից, իսկ այն միջոցները, որով առկա է գրավադրներում, այլ պատկեր ունեն։ Եվ հետեւաբար սա է խնդիրը, որ արդյունքում հաշվառնով որ նաեւ տարբեր քաղաքացիներ ունեն տարբեր սեփական, հա, պատմությունները, նրանք նաեւ օգտվում են այլ ծառայություններից։ Եվ այո, դա է պատճառը, որ նաեւ ծաղկում են այս գրավատները այդ կոնտեքստում եւ չի կարգավորվում, դժվար է վերահսկել, դժվար է կարգավորել, եւ կենտրոնական բանկն ինչի արել, ասել է, եկեք 60 անգամ ավելացնենք տուրքը եւ դրանով համարենք, որ հարկեր, որ չեք վճարում, դժվար ենք ձեզ վերահսկում, փոխհատուցեք այդ իրավիճակը։ Իսկ գուցե ավելի լավ վերահսկել։ Հենց դա է հարցը, որ պատրաստ է վերահսկողություն իրականացնել ավելի արդյունավետ եւ հասկանալ խնդիրը եւ դրա պատճառները, թե ինչու է դա ստացվում այդպես դժվար, եւ կարողանալ այլ լուծում առաջարկել։ Այս առումով ես կարծում եմ, որ նախ պետք չէր խառնել, եւ երկրորդ լուծումներ կան, որը պետք է քննարկման առարկա դարձնել։ Մենք նաեւ քննարկել ենք, որոշակի պատկերացում ունենք, թե ինչ կարելի է անել, բայց եւ այնպես համարում եմ, որ սա պետք է առանձին քննարկման առարկա դառնա կենտրոնական բանկի նաեւ նախաձեռնությամբ։ Նաեւ սոցիալական հարց կա, որովհետեւ այնուամենայնիվ այդ մարդիկ հաստատ 60 անգամ բարձրացնելու դեպքում հաստատ կփակվեն եւ այդ մարդին փողոցում կհայտնվեն։ Իհարկե, եւ ակնհայտորեն նրանց վճարած հարկերի եւ նրանց գոյության այս հարաբերակցությունն է հենց պատճառը, որ մտածում են, որ անգամ եթե փակվեն, օրինակ, հա, հարկախույս այս տեսակ կազմակերպությունները, վնաս չէ բյուջեին եւ սրանք կգնան աստիճանաբար թափանցիկ դաշտ։ Եվ կարծում եմ, որ այդ առումով հենց այդ հաշվարկներն են տեղ ունեցել եւ ինքը ըստեյության խնդիրը չի լուծելու։ Նաեւ հարմարության քաղաքացիների, որովհետեւ օրինակ վերջերս մի քանի տարի առաջ Վիլնյուսում էի, այնտեղ չկա այդ change note։ Համենց կենտրոնը ոչ մի change note չկա։ Ուզում ես փոխես դոլարը, թա իրանց փողի վրա։ Գնա բանկ, հերթ կանգնի կես ժամ կամ մի ժամ, մինչև հերթը հասնի, գնաս փոխես։ Գուցե նաեւ անհարմարության ինչ-որ խնդիրներ կարող են առաջանալ։ Գիտեք, այսօր մեր բանկային նաեւ համակարգում նաեւ այդ հերթագրումները այնքան լավ կազմակերպված է, եւ ես չեմ կարծում, որ այստեղ դա ամենայական խնդիրը։ Եական խնդիրը այն է, որ այս կազմակերպություններին դժվարանում են վերահսկել, վերահսկելի չեն։ Եվ կենտրոնական բանկը նման լուծում է տվել, ես կարծում եմ, սա լավագույն լուծումը չէ։ Էլի ձեր հանձնաժողովի գործերի մասին ստեղծել է հաշվետ քննության եւ վերստուգման ենթահանձնաժողով, որոնք են այդ ենթահանձնաժողովի գործառույթները։ Ենթահանձնաժողովը ստեղծվել է հանձնաժողովի կազմում, կոչվում է հաշվեքննության եւ աուդիտի հարցերի ենթահանձնաժողով, որը պետք է մասնագիտական ուսումնասիրության ենթարկի հաշվեքննիչ պալատի հաշվետվությունները, որոնք որ լինում են իրենց բնույթով ընթացիկ եւ նաեւ բյուջեի կատարողականի, եւ այս առումով սա շատ կարեւոր գործառույթ է, ուստի մասնագիտական պատկերացում կազմելու, թե արդյոք որքանով են արդյունավետ եւ ժամանակին եւ նպատակին ծառայող ծախսվել հանրային ֆինանս ները, բյուջեի միջոցները տարբեր գերատեսչությունների կողմից, եւ հաշվեքնիչ պալատի այս զեկույցները մանրազնին ուսումնասիրության են ենթարկվելու տվյալ հանձնաժողովում, որից հետո հանձնաժողովի ենթահանձնաժողովի, այո, առաջարկի հիման վրա հանձնաժողովում տեղի ունենալու արդեն ընդլայնված լայն քննարկում, որտեղ ներկա են լինելու գերատեսչությունների ղեկավարները, հաշվեքնիչ պալատի անդամները, падգամավորները, եւ այստեղ մենք կարողանալու ենք վերհանել բոլոր այն խութերը, որ առկա է ֆինանսների կառավարման կոնտեքստում տվյալ գերատեսչության։ Սա շատ կարևոր գործառույթ եմ համարում, եւ պետք է ասեմ, որ սրա որակյալ ու մասնագիտական եւ թափանցիկ գործունեությունը մեզ հնարավորություն է տալու մեկ քայլ առաջ գնալ հանրային ֆինանսների կառավարման վերահսկման գործառույթում։ Արդյոք գերատեսչությունները, այդ թվում նաեւ փակ, կիսափակ, չգիտեմ, պաշտպանության նախարարությունը կամ ոստիկանությունը կտրամադրեն ձեր ենթահանձնաժողովին իրենց տեղեկությունները։ Այդ տեղեկությունները առաջին հերթին նրանք պետք է տրամադրեն հաշվեքննիչ պալատին, որոնց լիազորություններն ու իրավունքները սահմանված են օրենքով, եւ հետեւաբար այս գերատեսչությունները չեն կարող չի ենթարկվել օրենքին, դա առաջին հերթին։ Երկրորդ հերթին հաշվեքննիչ պալատի հաշվետվություններն է արդեն դառնում ենթահանձնաժողովի քննարկման առարկա, եւ այն եզրակացությունը, ինչը որ նրանք հանգել են հաշվի առնելով իրենց ուսումնասիրությունները, եւ հետեւաբար մենք այս ենթահանձնաժողովում
քննարկելու ենք հենց փաստաթղթի բովանդակությունը, արդեն իսկ կատարված աշխատանքի։ Եվ այդ առումով ես չեմ բացառում, որ լինի նաև փակ քննարկումներ հաշվի առնելով տեղեկատվության գաղտնիությունը որոշ գերատեսչությունների, բայց մեծիվ մասամբ սրանք լինելու են բաց, թափանցիկ քննարկումներ և քաղաքացիների մեր ժողովրդի աչքի առջև, թե ինչպես են իրենց վճարած հարկերը իրացվել այս կամ այն գերատեսչության կողմից, և ես կարծում եմ, որ մենք ունենալու ենք հետաքրքիր և թափանցիկ հաշվետու քննարկում, որի արդյունքում քաղաքացիները նաև կկրթվեն, թե իրենց վճարած հարկերը ինչպես, ովքեր, ինչու են ծախսում և ինչ նպատակի են հասել։ Դուք պատգամավոր եք նաև, այսպես ասած, Հին Հայաստանում, հա, և այնտեղ վերահսկիչ պալատ կար, հա, հիմա կոչվում է դադարեցրել այն գործունեությունը, հիմա հաշվեքննիչ պալատը, դրանց գործառույթների տարբերությունները, դրանց գործառույթները տարբերվում են իրենց նպատակներով, հաշվեքննության նպատակն է բացահայտել, թե որքանով են արդյունավետ ծախսվել հանրային միջոցները, թե որքանով են դրանք համապատասխանում իրենց օրինականությունը, որքանով է վավեր, և այն ինչ հայտարարում են այս կամ այն գերատեսչությունները, գործադիր մարմինը, որքանով է համապատասխանում իրականության, այսինքն այստեղ նրանք այլ նպատակ ունեն և այլ գործառույթ են հետևաբար իրականացնում, իսկ վերահսկողական ֆունկցիան արդեն Հարնական Հայաստանում պատկանում է բացառապես ազգային ժողովին, և հետևաբար այս գործիքակազմը, որը հաշվեքննիչ պալատը տրամադրելու է ազգային ժողովին, հանդիսանալու է միջոց, որով պատգամավորները ազգային ժողովի կարողանալու են իրենց վերահսկողական գործառույթը իրականացնել, որը ես կարծում եմ, որ նաև գեղեցկությունն է այս խորհրդարանի, որ կարողանալու է առաջին անգամ Խորհրդարանական Հայաստանում կիրառել գործիքակազմ, որով կկարողանա հաշվետվության և թափանցիկության ենթարկել կառավարությանը։ Օրինակ, վերցնենք շատ պոպուլյար թեմա, պարգևատրումներ, հա, տվյալ գերատեսչությունը որոշում է պարգևատրել իր աշխատողներին, և դա արտացոլվում է այդ հաշվետվության մեջ, բյուջեում, այդ գերատեսչության։ Գերատեսչության աշխատողները ասում են, մարդիկ քիչ են աշխատված ստանում, մենք ստիպված ենք նրանց պարգևատրել, որ նրանք չփախնեն։ Ինչ կարող է անել հաշվեքննիչ հանձնաժողովը և ձեր ենթահանձնաժողովը։ Շատ լավ օրինակ է, հաշվեքննիչ պալատը նաև տեսնելու է ռիսկայնությունը այդ գործառույթների, այդտեղ իրականացնելու է հաշվեքննություն և ներկայացնի եզրակացությունը առայն, թե որքանով էր նախ օրինական այդ պարգևատրումների գործընթացը օրենքով սահմանված կարգի խախտում արդյոք եղել է, թե ոչ, երկրորդ, որքանով էին այդ պարգևատրումները ծառայում ՊԵԿ-ի գործառույթի նպատակին։ Օրինակ, երբ որ մենք ՊԵԿ-ի ղեկավարը պնդում է, որ գիտեք, եթե այդ պարգևատրումները չլինեն, համակարգում կոռուպցիան կլինի, չգիտեմ, ինչ ես ՊԵԿ-ի մասին չէի հարցրել, ես ընդհանրապես ցանկացած գերատեսչություն։ ՊԵԿ-ի արձագանքը ՊԵԿ-ի նաև այս մասով է, սա շատ վառ օրինակ է։ Այս արդյոք որևէ փոփոխություն տեղի ունեցել պարգևատրումների առկայության պարագայում ՊԵԿ-ի կոռուպցիոն մեխանիզմները, որ նաև հայտնի են նախկինում, հիմա արդյոք դրա ազդեցությունն է, որ փոխել է կամ չի փոխել կոռուպցիոն այն մեխանիզմները, որ այսօր առկա են ՊԵԿ-ում, թե շարունակում ենք ունենալ այդ նույն պատկերը, հետևաբար այդ պարգևատրումների նաև արդյունավետության մասին եզրակացություն է անելու հաշվեքննիչ պալատը, տրամադրելու է այդ ենթահանձնաժողովին քննության, և մենք որպես պատգամավորներ որոշելու ենք, թե որքանով է այդ գործիքակազմը արդյունավետ, և միգուցե մենք դադարեցնում ենք ընդհանրապես պարգևատրումների մեթոդով շարժվել առաջ, այլ ուղղակի վերանայում ենք քաղ ծառայողների կամ հարկային աշխատողների աշխատավարձերը կամ այլ միջոց ենք մտածում կարողանալու բարձրացնել արդյունավետությունը այդ աշխատակիցների հետ, բար հենց սա լավ օրինակ է ցույց տալու, թե հաշվեքննիչ պալատի գործառույթն ինչ է և դրանից ինչ եզրակացություն պետք է անեն պատգամավորները։ Իսկ բովանդակությունը, հարցի բովանդակությունը, հա, դուք եթե շարունակեիք մասնավոր սեկտորում աշխատել, 3 անգամ ավելի շատ կաշխատեիք, քան աշխատում եք որպես պատգամավոր, հիմա ոչ բոլորն են հայերեն ասել և ոչ բոլորը պատրաստ են զողողությունների, ինչ անել։ Ճիշտ է, և պետք չի փնտրել այդպիսիներին, պետք է ուղղակի ստեղծել մեխանիզմ, որը հնարավորություն կտա ներգրավել այն մասնագետներին, ովքեր մասնավոր ոլորտում 3 անգամ չէ կստանային այնպիսի աշխատավարձ, որ նաև մեր պետությունը և կառավարությունը կկարողանա իրենց թույլ տալ այդպիսի ճողություն ունենալ այդպիսի մասնագետներ։ Սա ենթադրում է աշխատավարձերի բարձրացում, սա ենթադրում է գոնե միջինին մոտիկ, հա, շուկայի, սա ենթադրում է այնպիսի մեխանիզմներ, որ լավագույն մասնագետները մոտիվացիա կունենան գալ և իրացվել, որովհետև երբ որ սահմանափակում ես մասնագետների հնարավորությունները, նրանք որևէ պարագայում անգամ բարձր վարձատրության դեպքում չեն գալիս և չեն աշխատում տվյալ միջավայրում։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։
Հերանկարի տաղավարում էր ազգային ժողովի լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր և վինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Մանե Թանդիլյանը։